Իգնակ եւ պարոնակ, քննարկում ենք ընտրական օրենսգրքի ընտրական օրենսգրքում փոփոխություններ իրականացնելու նախագիծը, որի անհրաժեշտությունը առաջացել է կամ պայմանավորվածությունը ձեռք է բերվել 4+4 ֆորմատի շրջանակներում, եւ երբ հունիսի 16-ին այդ ֆորմատի շրջանակներում ստորագրվեց մի հայտարարություն, որը ստորագրի տակ ստորագրեցին ազգային ժողովի 5 խմբակցությունների ներկայացուցիչներ, բացի ժառանգությունից մնացած բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներ եւ կառավարության ներկայացուցիչները, կային քաղաքական գործիչներ, որոնք այդ փաստաթուղթը որակեցին պատմական։ Եվ դրա բովանդակությանը ծանոթանալով, անկեղծ ասած, համոզվեցի, որ սա պատմական փաստաթուղթ է, բայց Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի պետականությունը ծաղրուցանակի ենթարկելու իմաստով։ Ինչ են ասում այդ հայտարարության հեղինակները։ Ասում են, մենք գտել ենք, թե ինչ է պետք անել Հայաստանում ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու եւ ընտրությունների նկատմամբ հանրության վստահությունը բարձրացնելու եւ վստահություն ստեղծելու համար։ Գրում են ու ասում են, բայց մենք դա կանենք, եթե դոնոր կազմակերպությունները այս ծրագիրը ֆինանսավորեն։ Այդ հայտարարությունը կարդալ եմ, ճիշտն ասած, հիշեցի Հակոբ Պարոնյանի մեծապատիվ մուրացկանները։ Այնտեղ հիշում եք, մի հատ դրվակ կա, երբ որ պոետ ներկայացած մեկը ներկայանում է Աբիսողո մաղային եւ պարտավորվում է ձոն գրել նրա մասին, հետո ասում է, դե գիտես, մուսած չի գալիս, էլի տենց ասում է, ասում որ մի երկու ոսկի տամ, մուսած կգա թե չի գա։ Հիմի 5 խմբակցություն գումարած կառավարություն կանգնել են դոնոր կազմակերպությունների դեմը, ասում են, դե որ մի 16 միլիոն, ես վերջերս տարօրինակ ուղարկի շատ հաճախ այդ մանրապատումները երգիծական բան ստիպված եմ ստեղ մեջ բերել, որովհետև մեր քաղաքական կյանքը իսկականից արդեն անեկդոտի շատ լուրջ բաներ է, այտենց միշտ է եղել այդ անեկդոտիկ ներկայությունը, բայց հիմա երկրաչափական պրոգրեսիա վաճում է։ Դոնոր կազմակերպություններն էլ իմ ունեցած տեղեկություններով իրանք էլ իրանց հերթին բան են անում, էլի պարապ չմնալու համար, իսկ որ 11 միլիոն դոլար տանք կլնեք ժողովրդավար, թե չէ կլնի, դե կառավարությունն ասում է, չէ գիտեք, ժողովրդավար լինելու համար երևի 11 միլիոն դոլարը հերիք չի, ու այս հայտարարության տակ ստորագրել են մարդիկ, ովքեր ասում էին, մենք դեմ ենք, դա մեր ազգային արժանապատվությունը դեմ է, որ մենք ընտրողների մատները թանաքոտենք, չջնջվող թանաքով։ Հիմա մի հատ այդ պետության ճակատի սենց չջնջվող թանաքով խաչ է կարել, ու էլ եմ ասում, չնայած Դավիթ Հարությունյանը այդ ասածը բան արեց, լեզվի սայթաքում համարեց, բայց ես կարծում եմ, որ այդ բառակապակցությունը սայթաքում է, թե ենթագիտակցության բացահայտում, շատ լավ բնորոշում է այս պրոցեսը, որ երբ որ որոշ դեպքերում նրանք հիշում են, որ պետություն են, որոշ դեպքերում հիշում են, որ պետությունն ունի արժանապատվություն, այս պետության մեջ ինչ կատարվում է, լույս են քաշում փողոցում, այդ որտի՞ց է փողը, գրանտ կամ վարկ, փողոց են սարքում, ո՞վ է տալիս փողը, գրանտ կամ վարկ, արդեկում 5 օր է ջուրը տարել, սելավը տարել տները, միչև հիմա մի հատ տեխնիկա համապատասխան այդ մարդկանց օգնելու համար չի մտել, վարչապետը գնաց բանով կաստում շլվարով նկարվեց, հետ եկավ, միչև հիմա տեխնիկա բան չի արել, հիմա մենք եկեք 5 խմբակցություններով պլյուս կամ էլի ընդունենք հայտարարություն, այդ դոնոր կազմակերպություններ, եթե դուք մեզ մի հատ վարկ տաք, որ տրակտոր առնենք, մենք կարող է Արտիկի փողոցները մաքրենք, իսկ եթե չտաք, դուք եք մեղավոր, բտայիք փողը, որ մենք մեր երկրում կարողանայինք ճանապարհ կառուցել, շենք կառուցել, ընտրական համակարգ կառուցել, եւ ես անկեղծ ասած չեմ հասկանում, որ այն խմբակցությունների ներկայացուցիչները, որ ստորագրել են ստեղից կառավարությանն, ասում են, բան չի այդ փողը կառավարությունը չի տալիս, դուք եք ստորագրել, որ ուժի մեջ է մտնում համաձայնությունը դոնոր կազմակերպությունների կողմից ամբողջական ֆինանսավորումը ապահովելու դեպքում, դուք լծակը տվել եք կառավարկը, կամ անհասկանալի է, այդ պարագայում ես չեմ հասկանում,
Հիմա նույնիսկ վերսակայն օրը մի բան բազմափորձ քաղաքական գործիչ ինձ ասում է, որ այս ամեն ինչը շատ արագ է կազմակերպվել։ Եվ սա ընտրական օրենսգրքի հետ ընդհանրապես որևէ կապ չունի։ Այս ամեն ինչը արվել է, որպեսզի Ղարաբաղի բանակցություններից առաջ ցույց տրվի, որ երկրում կա կոնսենսուս, հաշտության մթնոլորտ եւ այլն եւ այլն եւ այլն։ Մնում է մարդու լեզուն չի պատտվում։ Կարող է ասել այն մասին, թե այ դոնոր կազմակերպություններ, որ մի քանի միլիարդտակ կարող է Ղարաբաղի հարցնել լուծենք ձեզ հայտնի չափանիշների շրջանակներում։ Բայց ստեղների ուրիշ մի հատ հարց է ծագում։ Այս 25 տարվա պետությունը ասում է, ես չունեմ փող ընտրական համակարգը ժողովրդավարական չափանիշների համապատասխան կառուցելու համար։ Ինչի՞ չունեց։ Այս 25 տարվա պետությունը ոչ մի բան չունի։ Կործանից ավիացիա չունի, ընտրական համակարգ չունի, ոչ մի բան չունի։ Ու այս պետությունը, այս խորհրդանական մեծամասնությունը ընդունում է մի ընտրական օրենսգիրք, որտեղ օրինակ խորհրդանական ընտրություններին մասնակցելու համար կուսակցությունների գրավը մեծացնում է։ Վանաձորի, Գյումրիի քաղաքապետի ընտրությունների համար 2 միլիոն դրամ ընտրական գրավ է սահմանում։ Երևանի քաղաքապետի համար եւ եթե այս տրամաբանությամբ նայեք, միայն ընտրական գրավները վճարելու համար կուսակցություններին աստղաբաշխական թվեր են պետք։ Միայն գրավը վճարելու, այլ չեմ ասում ընտրաշավ կազմակերպելու եւ այլն։ Եվ եթե հաշվի առնենք, որ ժողովուրդը ըստ էության ունե զրկված է եւ գոնե Հայաստանի ներսում Փաստացի շատ փոքրանում է դրամահավաք իրականացնելու, քաղաքագիր դրամահավաք իրականացնելու հնարավորությունը, ես ինչի անում կառավարություն ես քաղաքականությունը, չգիտի։ Գիտի, շատ լավ գիտի, սա անում է, որ քաղաքական ուժերը առավել եւս առաջին հերթին ընդդիմադիր քաղաքական ուժերը վիզները ծռած գնան իրանց օլիգարխների մոտ, ասեմ, բա օլիգարխ ջան, մեզ մի քանի միլիոն դրամ կտած, որ մենք ընտրություններին մասնակցենք։ Ինքն էլ ասի, հա, ախպերներ կտամ, բայց դե գիտեք էլի, տենց հանկարծ շատ բան չանենք։ Էս է Հայաստանի քաղաքական համակարգը, ամբողջ փողը կենտրոնացնել իշխանության տակ ու հետո էլ ասել փող չկա։ Ինչպես ասում էր Ռոբերտ Քոչարյանը, էլ իրանց էր ասում, փողի վրա նստած փող է ման գալիս։ Փողի ունեցվածքի տեղ եք ուզում ձեր եկամուտները նայեք, ձեր հայտարարագրերը նայեք, ձեր ունեցվածքը նայեք։ Երկրում ժողովրդավարության համար փող չկա։ Ու այս բովանդակությունը ուղղակի թույլ չի տալիս, այս բանը, այս անարժանապատիվ բանը թույլ չի տալիս նույնիսկ քննարկել բուն բովանդակությունը, որովհետև ասում է, սա ամբողջական փաթեթ է։ Եթե այդ փաթեթի փոքր դետալներից մեկը նույնիսկ չֆինանսավորվի, ուրեմն այս փաթեթը արդեն ուժի մեջ չի մտնելու։ Եվ ես էլի եմ ասում, սա իսկապես պատմական փաստաթուղթ է Հայաստանի Հանրապետությունը ծաղրու ծանակի ենթարկելու առումով, և նույնիսկ զարմանալի է, թե այս առումով ինչպիսի մեծ կոնսենսուս կա Հայաստանի Հանրապետության խորհրդանում։ Եվ բնականաբար այսպիսի փաթեթին ես ինքս չեմ կարող կոմ քվեարկել, և այդ փաթեթի բովանդակային մասին հնարավոր կհամարեմ անդրադառնալ միայն այն պարագայում, եթե այս դոնոր կազմակերպությունների նկատմամբ այդ բանը, այդ խնդրարկուի կարգավիճակը այս փաստաթղթից դուրս գա։ Հակառակ դեպքում ստացվում է, որ ընդամենը հռետորական հարց պիտի հնչեցնենք Հայաստանի Հանրապետության, մասնավորապես իշխանություններին։ Շուրա, իսկ քեզ ինչքան է հարկավոր ժողովրդավար լինելու համար։